Պարուհի Սոնա Եսայանը այն հանրային դեմքերից է, ով շատ ակտիվ է վարում սոցիալական իր էջերը եւ բավականին պրոֆեսիոնալ կերպով։ Սոնան հետևորդներին հաճախ ներկայանում է հետաքրքիր կերպարներով, ցուցադրում է իր պարային բեմադրությունները։ Նրա կոնտենտի մեջ մեծ տեղ են զբաղեցնում նաեւ ամուսնու Գրիգի հետ համատեխոլովակներն ու իրենց ճամփորդությունից հետաքրքիր կադրերը, սակայն այս անգամ Սոնան Instagram-յան իր էջի story բաժնում հետևորդների հետ կիսվել է մի հոլովակով եւ ցույց տվել, որ այս շրջանում առողջական խնդիրներ ունի, որոնց հետևանքով էլ կաթիլայիններ է ստանում։ Նշենք, որ ավելի վաղ էլ Պարուհին ասել էր, որ գլխապտույտներ է ունեցել եւ բժշկի մոտ այցելությունից հետո պարզել էր, որ գլխապտույտների ու ինքնազգացողության վատթարացման պատճառը իր գերհոգնածությունն ու գերծանրաբեռնվածությունն են։ Կասել են գերին զենքերով լիք ոստիկաններ ու հանցագործներ են։ Ծնվախում է։ Շատ եմ ողջունում այդ։ Ու մեզ բերել են այս։ Պատկերացրու՞մ եք, հետ ինչ եղավ։ Մտանք մի հատ կաֆե ու մտնելու ծանոթապես հետո միանգամից ոստիկանները շրջափակեցին մեր տարածքը։ Մեզ չէ, մենք եկել ենք հիմա այստեղ խոհանոց, որտեղ բոլորից մտրել են այստեղ։ Ոստիկանները զենքերով հրացաններով երկու սև տղամարդու ուղղակի պարկացրել են գետնին ու մեզ խնդրել են մնալ խոհանոցում դուրս չգալ։ Այստեղ հիմա լիք ոստիկաններ ու հանցագործներ են։ Հիմա սկսենք տեսնենք ինչ ա լինել, որտեղ սկզբում շատ-շատ վախեցան, ոնց որ կինո լիներ։ Գժին ոնց ա վազում։ Կար ձերս, ձերս գրիժայի պատճառով չեմ կար։ Հակառակովս նստի։ Հակառակովս։ Ինչի՞ ես։ Մենք հենց վստահել ենք Նինային։ Ոյ, Նինա։ Ինչ ասում։ Բայց լավ, ոնց։ Պատադիր, չերան։ Հա, իմեյլ պատադիր, ռեմենը։ Կասկա ունեք։ Հա, ծինա։ Բախենել։ Եվ երկար օրվանից հետո եկա մեր համար։ Ես պատրաստվում եմ քնել։ Իսկ դուք գնում եք գործի մորձի, ձեզ լավոր, ինձ բարի գիշեր։ Ուզում էինք հաց ուտենք, բայց այսքանից հետո ինչ հաց ուտել, արագ վազելով գնում ենք դեպի ավտոն, որ թափով գնանք մեր հանգիստ խաղան գլենդել, հայերը ջան գլենդել։ Կփորձեմ նկարել, եթե թույլ, բայց վստահ եմ, որ գժական ալինելու, բարելու ենք, տժալու ենք։ Ես հետո իմ էմոցիաներով կիսվել եմ ձեզ հետ։ Միլան, ես գալիս եմ բարելու։ Չաո։ Այ։ Ախրանով սատ կելու են։ Հրանվի տակ են ընգնելու։ Գրիգը շատ խնդարու անիցում է մոցակներին։ Սիրելիներս, հասանք Միլան ու առաջի բանը, որ մեզ էստեղ զգուշացրեցին, հլը վագզալից դուրս չենք եկել, ասին, որ լինենք շատ զգուշ, որովհետև էստեղ կցեց Գրիգը, որովհետև էստեղ գողությունները շատ-շատ են ու խմբավորված են գողությունները անում։ Դրա համար եղեք զգուշ, եթե գաք Միլան։ Ես հասկանում եմ, որ Միլանը լաքսուրի քաղաք է, բայց որ տաքսիներն են լաքսուրի ու քո հետևից գալիս է Tesla, այդ չգիտեի։ Ես սուշի եի ուտում, Գրիգը վիրավորվեց, որ այտենց տեղ ենք մտել, որ ինքը ոչ մի բան չի կարա ուտի, ու պատվիրել է իր ուտելիքը։ Ինչ չի ասում, ինչպես վստահ եմ, որ Մակդոնալդսը պատվիրել, ֆո։ Սենց սիրուն հագնվել եմ, սենց պուպուշ, բայց ես կոշիկներով չեմ մնալու, ես պետք ակտամ իմ բազմաչար-չար կոշիկները սպորտային, որովհետև պարել նոր սպորտային կոշիկներով, այդ պատ բանը պետք ակտես կո բազմաչար-չարները։ Նամակներ եմ ստանում Հայաստանից, որ վաո, Միլան մաստերկլասի ու նման բան չեք տեսել, չեք լսել, բայց այդ ձևը սիրելիներս, եթե ուզում եք, եթե պարողները ուզում են վերապատրաստվեն, ուզում են
լինեն ավելի բանի մաց, շատացեն իրենց մասնագիտական գիտելիքները, պետք է ամպեմն master class-երի գնան, մեր Հայաստանում ուղակի դա ընդունված չէ, չեմ ուզում վատ ընկալվի խոսքս, բայց հայաստանցի պարողները մեկը իրա համար ամենալավն է, որը որ սխալ է, այն որ մի քանի master class-ի գնան, երևի թե կփոխվի իրանց կարծիքը. Միլանում իմ master class-ը վերջինը չէ. Ինչ էի ասում, որ Միլանում իմ master class-ը պլանավորած վերջինը չէ, կես տարի հետո ունեմ, արդեն տեսիք պլանավորել եմ, կես տարի հետո ունեմ իմ երազանքների master class-ը, չնայած սա էլ լավ է. Եվ այդպես, ինչ ասեմ, երեխեք, նորմալ է, որ ուզում ես զարգանաս, ավելի շատ բան իմանաս, ու դու պետք է քո ուղղակի ռամկաներից դուրս գաս, դրա համար ուղղակի պետք է ֆինանսապես լինես պատրաստ, ունենաս շատ, սկզբից ունենաս շատ մեծ ցանկություն, հետո ֆինանսապես լինես պատրաստ ու ժամանակ տրամադրես քո ուսուցմանը։ Մի խոսքով այտենց ասել եմ իմ դասը 7-ին է, ստեղ դաս կաուլը չի վերջացել, սպասում այնց։ Դուրս եկա ու Գրիգը բաներ պատմումից, որը որ ես չեմ լսել բնականաբար, մեն ինչ է։ Բայց ես չեմ հասկանում, իտալեր են բաներ են խոսում ու սոնային են ասում։ Հիմա լավ տրամադրել ասեն ասում ու չեն։ Շատ լավ, մի հատ աղջիկ բարակ, ես դուրս եկա ու իրա հերն էր կամ մարդը, ստե չես ժողում տարիքները։ Սիրելիներս, հասա համար շատ հոգնած, այստեղ ինձ կարեք master class-ից հարցեր տաք, մեր թիմը այսօր 16 հոգի էր, այն վիդեոները, որոնք դուք տեսաք նախորդ սթորիներում, այդտեղ պարում էին 2-2, ու ես հազիվ դրանք եմ կարողացել նկարել, ինչ էլ հասա դիգնել էկրանից նկարել, որովհետև նկարահանել ընդհանրապես չէր կարելի։ Մի խոսքով տենց ես տպավորված եմ, բայց իմ տպավորությունների մասին վլոգում եմ ավելի շատ պատմելու, այնտեղ ինչ կտեսնեք վլոգում կտեսնեք, չես վլոգում էլ շատ բան չեմ նկարել, բայց այն դեպքում ավելի շատ եմ խոսացել, նենց որ հարցերը գնաց։ Իհարկե սիրելիներս, այս տարում անվճար ոչինչ չես կարող գտնել, ես դասընթացի համար վճարել եմ 200 եվրո։ Դե սիրելիներս, զգացողություններս այսպես էկրանից են կողմ չեմ կարող փոխանցել, մենակ ասեմ, որ ամեն ինչ թույն էր, ոչ միայն գործնական, այլ տեսական գիտելիքներ է ստանում։ Շնորհակալ եմ սիրելիներս, իրականում բանաձևը մեկն է, ինչքան շատ գիտելիք, այդքան ավելի պրոֆեսիոնալ ու լավ մասնակետ։ Ոչ, իտալացիները խոսում են մենակ իրանց լեզվով, անգլերեն շատ վատ են խոսում, դրա համար իտալիա եթե պլանավորել եք գալ, կամ պետք է իմանաք իտալերեն կամ անգլերեն։ Վիեննայում ենք, նու հլա այրոպորտում ենք։ Սիրելի ընկերներ, այսօր Վիեննայում անձրևոտ է, բայց վաղվա հեղանակը նայել ենք, արևոտ է։ Այս պահին եկել ենք Կաֆե Ցենտրալ, մի հատ նայեք հերթը, այս սրճարանը սիրելիներ Ադոլֆ Հիտլերի, Իոսիֆ Ստալինի, Սիգմունդ Ֆրեյդի, ու մենք եկել ենք փորձենք այստեղ վիեննական շտրուդելը, շատ հայտնի, ու չգիտեմ, երբ է մեր հերթը գալու։ Եկել ենք Վիեննայի օպերա, այն հույսով, որ կարող եմ տոմս գտնել բալետի, գիտեմ, որ շատ շուտ են sold out լինում, ու տենց տխուր դեմքով եկել էի աշխատակցին, հարցնում էի ունեք, չունեք, ասեց ունեն, բայց ամբողջ զալը sold out է, մենակ կանգնած տեղերն ունեն, ու խորհուրդ տվեց ժամը 5-ին գալ, 5-ին տոմսը գնել, որ 5-ին գալ հերթ պահել, որ 5-անց տոմսը գնենք, ու նենց տեղ գնակ կանգնենք, որ առաջի line կարողանենք ինչ-որ բան տեսնել։ Ամեն դեպքում ես գոհ եմ եւ ուրախ։ Վաղը կփորձենք տենց առաջին լայներում լինենք, ու ես անպայման կնկարեմ, որ դուք էլ տեսնեք։ Մոռացա նշեմ, որ վաղը գալա համերգը, աշխարի բոլոր կետերից հրաշալի պարողները հավաքվել են Վիեննայի օպերայում, ու վաղը գնում ենք իրանց տեսնենք։ Կարևոր բան էի մոռացել ասել։
Դուր ախես գր։ Ես ահա որ միշտ երազել եմ տեսնեմ բալետ։ Բողոքում եմ որ ցորներում ինքամպես իրար չենք։ Մայրը։ Ուզում եմ դա ձեզ առանձին են գիգայս ոնա ջան։ Սրտիկներ ուղարկեք, մեզ գրիկը չներդի։ Այլ։ Խոզ Ինչ ա այսօր բալետի տոմսերը գտնելուց հետո շատ ոգևորված էի։ Ու մտանք թատրոն, ուզում էինք մյուզիկալ նայենք։ Մտել եմ, պատկերացնում եմ, որ հեսա լի բախտս բերելու է, բայց չէ։ Sold out, ոչ այսօր ոչ վաղը տոմս չկա։ Ողջույն սիրելի ընկերներ, օր 2 Վիեննայում քայլում ենք, բացահայտում ենք քաղաքը։ Ես անհամբեր եմ, այսօր ժամը 5-ին եմ սպասում, թե երբ եմ վերջապես մտնելու օպերա ու դիտեմ բալետը, որ ինչ։ Ես ոնց եմ սպասում։ Այսօր գալա համերգա, ես հենց հիմա այստեղ նկարը կթողնեմ, կարող եք զուգանել ու կարդալ, դուք էլ հասկանալ, թե այսօր ուրեմն գնալու, համաշխարհային մասնակիցները հավաքվել են ու ինձ բախտ է վիճակվել հենց գալա համերգին ներկա լինել։ Ուզում հասկանամ, եթե համաշխարհային մասնագետները հավաքվել են, դու որպես մասնագետ եկել ես, ես կեմ հավաքվում եմ ձեր միջոցառմանը, որ ինչ։ Որտեւ այդ բալետը նենց բան է, հասկանում ես։ Ես հակին եմ իմ ամենանման բալետի կոշիկները, խնդրեմ ներկայ։ Մի խոսքով երեք։ Սիրելի ընկերներ, այս պահին շտեղած թողնում ենք, այս եկեղեցին կառուցվել է 1160 թվականին, չեմ կարողանում պատկերացնել այս շքեղությունը ոնց են այդ թվականին ստացել, հիմա հաջորդ ստորիները կգնեմ։ Եկեղեցին դրսից, բարև։ Սիրելի ընկերներ, Սևչուկայից գտանք բալետի տոմսեր նստած։ Ճիշտ է, ավելի թանկ էր, բայց դե պատկերացրեք 3 ժամ նստած վայելելու ենք, ոտքի վրա չենք լինելու, այս պահին գնում ենք հյուրանոց, գեստափոխվենք ու գնանք։ Սիրելիներս, նկարել ընդհանրապես չի կարելի, մեծությունը արդեն տեսակ օպերայի ու ամեն կողմից հսկիչներ են ու ոչ մի կերպ հնարավոր չի նկարել, ինձ 2 անգամ նկատողություն են արել։ Բայց վլոգում հասցրել եմ մի քանի բան նկարել, այն ինչը որ այստեղ չեմ դնի, կտեսնեք Սոնանտանեչի ժամանակ։ Հիմա կդնեմ story, որ մոտավորապես պատկերացնեք ինչ է կատարվում ամեն ելույթից հետո։ Yeah.